Էկոնոմիկայի նախարարությունն առաջարկում է ոչ ԵԱՏՄ անդամ երկրներից ցեմենտի ներմուծման արգելքը երկարաձգել ևս 6 ամսով։ Դեռ այս տարվա սկզբում կառավարությունը որոշել էր 2 ամսով սահմանափակել ցեմենտի ներմուծումը, որից ամիսներ անց որոշվեց 6 ամսով երկարաձգել արգելքը։ Նպատակը տեղական արտադրության խթանումն է։ Իրականացված քայլերի արդյունքում տեղական ցեմենտ արտադրողների համար բարենպաստ պայմաններ են ստեղծվել ներքին շուկայում երրորդ երկրներից ներմուծվող ցեմենտի հետ մրցակցելու համար։ 2019-ին Հայաստանը ներմուծվել մոտ 310 000 տոննա ցեմենտ, իսկ 2020-ին ավելի քան 230 000 տոննա։ Այս տարվա առաջին կիսամյակում ներմուծվել է ավելի քան 73 000 տոննա։ Պետությունը հնարավորություն է ստեղծում արտադրողի համար, իսկ գործարարը, ըստ ԱԺ քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանի, պետք է առիթից շոգվի և մրցունակ արտադրանք ստեղծի։ Սա հենց այն ժամանակահատվածն է, որի ընթացքում նոր տեխնոլոգիաների միջոցով մեր արտադրողը պիտի աստիճանաբար կարողանա մրցակցել դրսից ներկրվող նմանատիպ ապրանքի ցեմենտի հետ, այն իմաստով, որ երկար ժամանակ դու չես կարող այդ ռեժիմները կիրառելու պատճառով արդյունքում ստանալ արտադրողի հնարավորություն, այլ պետք է մենք կարողանանք նաև ներկրման հնարավորություն տակ, այսինքն սա ժամանակավոր ռեժիմ է։ Այս տարվա հունվար-հոկտեմբերին Հայաստանում արտադրվել է ավելի քան 700 000 տոննա ցեմենտ, իսկ նախորդ տարվա նույն ժամանակահատվածում մոտ 610 000 տոննա, աճը ավելի քան 15%։ Ցեմենտի նշանակությունը որպես արտադրատեսակ բարձր չէ, բայց քանի որ նա շինարարության մեջ օգտագործվող կարևոր նյութ է, իսկ շինարարությունը Հայաստանում բավականին մեծ տեսակարար կշիռ է կազմում, այդ առումով կարծում եմ կարևոր է այս արտոնությունը մեր արտադրողների համար պահելը։ Հայաստանում ցեմենտ արտադրողները պետք է վերանային իրենց հնարավորությունները, որ ինքնարժեքը նվազեցվի և հնարավորություն լինի նաև նախկինի պես արտահանել Վրաստան։ Բագրատյանը կարծում է, որ կառավարությունն էլ իր հերթին այս նպատակի համար պատրաստ է օժանդակել տեղական արտադրողին։ Որպեսզի այլևս մրցունակ լինի, ես արգելքներով չմրցակցի, որտեղ պատկերացրեք, եթե երրորդ երկրներից լոգիստիկ այս մեծ ծախսեր անելուց հետո մեր արտադրողը մրցունակ չի, ուրեմն մենք ինչ-որ բան սխալ ենք անում։ Ցեմենտի արտադրության խթանումը նշանակում է, որ Հայաստանը հնարավորության դեպքում փորձում է ազատվել ներմուծումից, առաջնահերթություն տալով տեղականին։ Ըստ տնտեսագետների, ցանկալի կլիներ, որ ներքին արտադրության խրախուսմանը զուգահեռ նաև որոշակի պահանջներ լինեին հենց բիզնեսի համար։ Որպեսզի նրանք լրացուցիչ, այսպես ասած, այդ միջակայքում ստացած լրացուցիչ շահույթը կամ եկամուտը օգտագործեին տեխնոլոգիապես նորացվելու, օգտագործեին իրենց մրցակցային դիրքը բարելավելու և բնականաբար Հայաստանը միջազգային տնտեսական հարաբերություններում ավելի մրցունակ ներկայացնելու շրջանակում։ Վերջին շրջանում կառավարությունը ներմուծման և արտահանման տարբեր սահմանափակումներով տեղական արտադրողներին մրցունակ դառնալու հնարավորություն է ստեղծել։ Այս պահին նմանատիպ ևս մի քանի նախագիծ քննարկման փուլում է։ Նիկոլայ Ավետիսյան, Հովհանես Քյուրքչյան, Լուրեր։